մենք իրականացնում ենք խաղաղ աննազանդության ակցիա, իաջակցություն դիմադրության շարժման, իաջակցություն Հայաստանի Հանրապետության, իաջակցություն Արցախի, իաջակցություն այս ժողովրդի։ Ժողովրդան, հարգելի վարորդներ, ներողություն ենք խնդրում, մի որոշ ժամանակով կփակենք ճանապարհը, որից հետո բնականաբար բացվելու է ճանապարհը, դուք կարող եք շարունակել ձեր ամբողջ ընթացքը։ Վերահենակիցներ, առանց բարարելու փակում եք ճանապարհը, ի պաշտպանություն հայ ժողովրդի։ Հայ ժողովուրդ այսօր օրասական օրենի մեջ է, բտանգված է մեր երկրի ապագա, ուստի խնդրում եմ և խայցում եմ վարորդների ներողություն։ Համբերատար կար ժամանակամիջոցում մենք կբացենք ճանապարհը, բայց այս ակցիայի նպատակը մեկն է. Վիրևե՞ չես դնում, Ռուս, մի քիչ հեռու դիր, մի քիչ իրարից հեռու դիր, իրար կպած է։ Ուրիշ դուք ո՞նց եք։ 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 Ուրիշ դուք ո՞նց եք։